5 երաժշտական ընթացք, 5 խելահեղ փնտրտուք, 5 փորձառություն. Այս ամենը ամուր հիմք է, որպեսզի երաժշտասեր մարդկանց համար կառուցվի նոր աշխարհ։ Այս սուպերստար, մենք այս ճանապարհ անցնում ենք 5-րդ անգամ։ Այս ամենը վերաբերում եւ պատկանում է մեզանից յուրաքանչյուրի երաժշտական մրցույթ կոշտ կանոններով, որի արդյունքում ստանալու ենք նոր որակ։ Մենք դրփնտրում ենք, միացեք։ Ողջույն, հայ սուպերստարի լսումները շարունակվում են 4-րդ օր նոր մասնակիցներ, բացահայտումների, հիասթափությունների եւս մեկ դժվար օր։ Տաղանդ, գումարած բեմական կեցվածք, գումարած յուրահատուկ ձայնային տեմբր, գումարած երգը գեղեցիկ մատուցելու ունակություն, հավասար է հայ սուպերստար 5։ Եզրափակիչ փուլում կհայտնվեն այն մասնակիցները, ովքեր կլուծեն առաջին հայացքից թերևս պարզունակ թվացող այս բանաձևը։ Emotional mi ban karak yerkek. Two coming in a sisalang, she was the cause of the pedat song week. Nay na na na. Nay na na na. Love baner em asum mi. Love it. In your head. Zombie. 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 All of my. Sunset sir. Դա արդեն կարևոր չի, սիրո լավանումը։ Ոյ, Անդրյուշը։ Պիվից վրոզվ է կողտուչկի։ Ավե դու ես բարել գրել։ Ումդեմ եք ել է, ումդեմ։ I don't need a parachute, baby, if I got a tube. Լայս իվան ու խաչում։ Ուրեմ ես եվս մի պրոբլեմ կես կավելացնեմ քո կյանքի ընթացքում։ Սենստակ համար է կես համար է։ Որևէ զգայական բան չկա ձեր երգեցողության մեջ։ Միասնության շուրջ բարբրնեք։ Ավեջ պասացը։ Ուզում եք դառնալ pop երգչուհի։ Չէ, այտենց պրոֆեսիոնալ բեմերում հանդես չեմ եկել, բայց She will you care for the man of no sorrow. Ռաուս, ձայնա, ձայն, ձայն, ձայն։ Բալսոնել Էլեն։ Sweet when you Jamaica and Spain, we're like how we were again. Ես ասում եմ օյո, դու անցնում ես այո։ Chai. Ձայնային տարբեր կարողություններով եւ երաժշտական տարբեր ուղություններով ներկայացող մասնակիցների, ինչպես կասեր Ավետը, նախագծում լինելության միակ նախապայմանն է համոզել դերևս 4 հոգու։ Բարև ձեզ, իմ անունը Քալանթերա Նայդա է։ Ես սովորում եմ Սլավոնական համալսարանում 4-րդ կուրսում։ Այդան երաժշտական կրթություն չունի, բայց ունի փորձ։ Մոտ 6 տարի որպես մենեջերչուհի հանդես է եկել ջազ-բենդում։ Փոքրուց երգել եմ, շատ ուզում եմ երգով զբաղվեմ, դառնամ պրոֆեսիոնալ երգչուհի եւ հենց դրա համար եկել եմ ստեղ։ Ժյուրիի անդամները փորձառու մասնակիցների հանդեպ առավել խստապահանջ են։ Միջին կատարումը նրանց չի համոզի։ Fish are jumping and the cotton is high. Oh, your dad is rich and your ma is good looking. So hush, little baby, no, won't you cry. One of these mornings, you're gonna rise up singing. Then you spread your wings and you take to the sky. But before that morning,
Nothing's gonna harm you. So hush, little baby. No, don't you cry. Շնորհակալություն, Այդա ջան, չեմ ուզում կրկնվել, բայց ես չեմ հասկանում, ինչպես կարող է 6 տարի մենելջուի ջազ բենդում աշխատած աղջիկը ընտրել ամենածեծված ջազ կատարումը, որտեղ ամենասիրածն է։ Բայց ամենասիրածով չի որոշվում, է, ես ոչ ձեր ամենասիրածով եմ ես որոշացնում, այլ գիտեք, այլ ճիշտ sense ասեմ, ես համոզված եմ, որ դուք այս երգը կատարեցիք, որովհետև այս երգը այնքան է կատարել, ձեր մեջ նստած է հեշտ, այլ կգնամ իմ ծրագրից, որ ծամութեմ այնքանում երգը, ինչ կլինի, որ երգեմ կգամ։ Այն որ չեք ուզեցել նոր բան, աշխատանք, այն որ բոլոր երեխեք էսենց նոր երգեր փնտրում են, պարապում են բան, դուք այն որ ձեր ծրագրից 6 տարի երգել եք, ես համոզված եմ, որովհետև որ մինիմում 6, մինչև աշխատելն եք ես երգել, ու այն որ 0 ասենք ներդրում, էլի ես ես փուլի համար գոնե։ Ես տենց եմ հասկանում։ Կարող եմ երգել նաև լրի ուրիշ ոչ մեկ։ Ես գիտեմ, որ դուք կարող եք երգել, քան որ 6 տարի մեներ չու եք աշխատել, բայց այդքանը արդեն ես գրածով, երբ որ այսքանը գրածա, ես չեմ կասկածում, որ կարողա դուք պատ երգեք, որտեվ լուրջ թիվ է 6 տարին, բայց մենք էլ այդքան հասարակ բաների գնացող չենք, էլ ինչու եք օրինակ որոշում Summer Time-ով զարմացնել որպես 6 տարի աշխատող երգչուհիս կարող։ Դեսքանից հետո արդեն պետքա սկսեի երգել ինչ որ բան։ When the rain is blowing in your face and the whole world is in your case, I could offer you a warm embrace to make you feel my love. When the evening shadows and the stars and there is no one there to dry your tears, I could hold you for a million years to make you feel my love. Շնորհակալություն Այդա ջան, բոլորիս պարզ է, որ դուք լավ երգում եք, կարծիքները հիմա դուք էլի կլսեք, ուղղակի մինչև կարծիքները մի խորհուրդ, մի ընտրեք հեշտ ճանապարհը, լավ։ Ինչպես Գարիկը ասաց, այդ զրոյացած վիճակը, հա, հաղթած ես քո ձայնով, քո փորձով, բայց տենց շատ անհետաքրքիր կլինես հանդիսատեսի համար, եթե դու ջանք ու երանդ չտաս այդ ամեն ինչին։ Պիանոն շատ լավ բան է ու ամեն մարդու բան չի, բայց ուշացում դարձրու, որ այդ ներքևները թնչեն չեն հնչում։ Բավականին հետաքրքիր էր այս պահին լինել քո հանդիսատեսը, որտեվ ուզում էի լսեի քեզ, չէի ուզում ոչ մի ձայն կողքից լիներ, որտեղ ուզում էի ամեն դեպքում վայելեի այդ երաժշտականությունը, որը որ քո մեջ կա։ Շնորհավորում եմ, ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Ես ասում եմ այո։ Ես ասում եմ այո։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհավոր։ Ապրես, ինչ սպասելիքներ վերից գալիս շանթ հերոստանգերություն և ինչ տպավորություններ ես հեռանում։ Ես անկեղծ ասած հասա ուզածիս, ստանցա։ Ես սպասում եի, որ կստացվի մոտս ի վերջո համոզել։ Ու ոնց որ թե համոզեցի հələ որ։ Համոզել քո մոտ լավ ստացվեց։ Շարունակենք, հա։ Մարտիրոսյան Անի, 18 տարեկան, մասնագիտությամբ լրագրող, եկել եմ այս մրցույթին մասնակցելու ընկերների շնորհիվ, նրանք են ինձ ստիպել, որովհետև ես երգում եմ միշտ ամենտեղ անկախ առիթից։ Не мила, ах, если б, ах, если бы славный король открыл бы мне к сердцу принцессы порог. Անին ապագա լեզվաբան լրագրող է, չնայած նրան, որ մասնագիտությունը համարում է հետաքրքիր, միևնույն է, կարծում եմ, որ իրենը չէ, աշխատում է Golden Tulip Hotel Երևանի Ռոսինի ռեստորանում որպես հյուրընկալ։ Աշխատանքի այդ ամբողջ ընթացքում պահանջվում է լավ տրամադրություն, զգոնություն, իրավիճակներում
միանգամից կոնկրետանալ այդպես կողմնորոշվելու կարողություն, չգիտեմ, համենայն դեպս միշտ պետք է ամեն դեպքում բարի ժպիտով լինես, ուրախ լինես, որպեսզի մարդիկ մտնելուց միշտ դրական էներգիա քեզանից ստանան։ Հուսամ ես կարողանում եմ դա ապահովել։ She's the kind of girl you want so much it makes you sorry. Still you don't regret a single day. Ah, girl. Hey, superstar, նախ եւ առաջինը շատ մեծ դպրոցա, ով որի համար ես իսկապես շատ ուրախ եմ ու ես շատ եմ ուզում շատ բաներ սովորել, որովհետեւ կան մասնագետներ, շատ լավ մասնագետներ, ովքեր կկարողանան ինձ սովորեցնել ամենատարական բաները։ And she promises the earth to me and I believe her. After all this time I don't know why. Ah, girl. Դե երկի անի ջան, արդեն։ Ձեր երկում ռուսալիչկա։ Не должны умирать молодые. Лейла ин լավի պաշտեր։ Мультфильмы. Скинул в море твой бедный кораблик, но один ты не сдался судьбе. Так пускай же по капле жизни силы вернутся к тебе. Будет первая капля силою. Будет радость каплей второй. Сакарова гыркен, кёрки. Хагаликиц узайки. Окей, ярки. Не должны умирать. Нет, не все вопросы наши. Бибан, ха. Не должны умирать. Որացնե Լելայի հոգուց երկեցի, ոնե որտեղ։ Հոգուց էր։ Անի ջան, հիմա մի հատ ֆորմատային երկեմ, որ ձայն բան լսենք ու նորից անպայման վերադառնանք այս փախածությանը։ Հայերեն։ Ոնց ուզես։ Այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել, այս ջուրը խմել սառնորակ։ Հազար ճանապարհ ես դու իմ դեմ բացել, իմ լավ հարազատ, իմ քաղաք։ Քարետ քարիտեմ շարել, քեզ հետ հասակ եմ արել, իմ Երևան քո ամեն շենքի հետ, ես իմ կյանքն եմ կապել, արհավետ։ Քեզ միշտ սիրել եմ, իմ վարդագույն ընկեր, քեզ նոր ապրել եմ, քեզ միշտ երգել։ Շնորհակալություն Անի ջան, այսի շատ վատ էր։ Հա։ Ես փորձեմ ցույց տալ փոքրիկ բալիկի ծնունդի ես գնացել, փորձեմ ես իրան զվարճացնել։ Շատ լավ։ Ես կարող եմ տրամադրությունը փոխանցում ա, գիտես։ Բոլորը կարող ախնի, բայց իմենակ իր համար, բայց ինքը այդ փոխանցում ա բոլորին։ Շատ լավ մարդ ես, քո բոլոր տարատեսակներին մարդկային ասում եմ, այո, բայց մրցութային վիճակին Անի ջան, ես մրցույթ ա, արի թողենք թող մրցեն։ Են մարդիկ մրցոները, մահկանացները մրցա։ Դու մարդից ես ամենից։ Գործուն ես պահիկ ես, մաքուր աններ։ Աշխարհը։ Դա իմ կարծիքն է։ Ես քեզ մարդիկ կան, որ ասել եմ այո, բայց անհավես։ Քեզ շատ հավեսով կասեի այո, լուրջ եմ ասում։ Ուղղակի որպեսի դու էլ հետո չասես, բայց ես այսօր ինձ բերեցի գցեցիք, որովհետև ուրիշ տիպի են երգում, էլի sense-ս չեն երգում։ Դու ես մրցի մեջ ես։ Շատ լավն ես։ Անեն սրտանս կասե, այո, չես պատկերացնում։ Դես կա ոչ որ 1000 այո արժի։ Մենք դենց տրամադրության ենք։ Այո, որ 1000-ը ոչ արժի, այդ այոներից ասել եմ ստիպված, որովհետև վարժություններ են արեբարոս բուրմաստով վոկալի, այստեղ չես կարող ասել ոչ։ Բայց դու իման ես մի հատ սրտան, չգիտեմ, ասա Անդրե։ Ես շատ սիրում եմ այս հեքիաթային աշխարհը, որ դու ես սիրում, բայց այդ հեքիաթային աշխարհով մտնել ոչ հեքիաթային իրականության մեջ, որ հենց նույն այս մրցույթն է, այնպես չէ, որ շոու բիզնեսը ավելի դաժան եւ ավելի բարդ է, քան նման նոր երիտասարդ երգիչների մրցույթը։ Ես ձեր բոլորիդ խոսքերից եւ իմ խոսքից էլ հասկացա, որ որոշումը բացասական է եւ այդ ավելի շատ կախված էր, երբ որ Անին դուրս եկավ իր պերսոնաժի մեջ եւ ներկայացավ մեզ ռեալ երկի մեջ,
Երևանի մասին երկով եւ սա էլ երկի մրցույթ է, դրա համար մենք հասկացանք Անի ջան, որ տենց ուժեղ ռեալ ֆորմատի մեջ չես երկում, ինչքան պերսոնաժի մեջ մուզիկների, դրա համար ավելի շատ գնացինք դեպի նեգատիվը, բայց դա եկեք Անին է, եկեք բացառություն անենք, մի անգամ էլ ինքը կգա մեր մոտ, ինքը շատ լավ է։ Սիրեցիր իրա, այդքան։ Չէ, դա սերս ֆորմատը ֆորմատ։ Մի անգամ էլ կգա կերք ինքը ասենց երկեր ավետ։ Չէ, հետո թատրոնի փուլում։ Բայց ի՞նչ է երկելու։ Անի ի՞նչ է երկելու, ուրիշ մուլտիկից մի բան։ Անի ջան, անիմացիայի տեղ չկա։ Էլա Ֆիջերալդ ասում։ Հասկացաք, չէ՞։ Կերքես հիմա Էլա Ֆիջերալդ։ Դու խլեցիր 5 մասնակից ժամ։ Հաճույք։ Ամոթ ինձ։ 1000 ամոթ։ Someday he'll come along. The man I love. And he'll be big and strong. The man I love, love, and when he comes my way, I'll do my best to make him stay. He'll look at me and smile, and I'll understand. In a little while, he'll take my hand, and though it seems absurd, I know we both won't say a word. Անի ջան, շնորհակալություն։ Անի ջան, քո հեքիաթը վերքեցի։ Քո նոտաներով երգեցիր, հա, ոնց որ։ Ախ, շատ թվի, իսկ շոու բիզնեսը կեղծո տաս բարեզը։ Ես մի քանի ինտերպրետացիա ունեմ։ Հասկացա։ Բայց այսքան բնօրինակը չի երգեցի։ Ժողովուրդ, Անին, եկեք վճռներ տանք։ Մի հատ կարևոր բան ասեմ, եկեք վճռներ տանք։ Անի լավ չի երգում, բայց ինքը ստիպմա, որ մինչև վերջ հավեսով այդ ամեն ինչը լսես։ Դրա համար կարելի է քեզ ասել այո։ Կերկես այդ երգը մի անգամ Գերշվինի։ Լրիվ զակա։ Լավ, եկեք շարունակենք վճռները, Անդրու։ Ախր, գիտեք, որ նա հետաքրի իսկապես այնպիսի Ձունի ֆորմատ ֆորմատ է, էլի Անի ջան։ Ցավոք, ես բայց հեքիաթ շատ եմ սիրում, բայց ես ուզում եմ, որ դու նաև լինես ուժեղ ֆորմատին համապատասխանող երգչուհի, ես ասում եմ ոչ։ Լրջացակ պաստորեն։ Ես ուզում եմ Գերշվին լսեմ, երկրորդ փուլում կերկես։ Հաստատ, բայց ավելի պինդ ձայնով կերկես։ Ես ուզում եմ այո։ Ես կես ասում այո, կանդիդան կապ։ Հեքիաթ հաղթեց։ Դեսպես հեքիաթային այդ աշխարհով բոլորին գերեցիր։ Ոնց դրանով տարբերվեցիր։ Այսպեսի մասնակից չի եղել, գիտես, որ ինչ որ ոնց որ ասեն ֆորմատ, մի ֆորմատ, ոնց ասեն, չունի ֆորմատ, ֆորմատի կարևոր չի։ Այն ինչ որ չի պատասխանում, բայց այդքան համով ես, այդքան լավն ես, այդքան եւ մանկական հեքիաթային ոնց որ նշեցի բաներ կա, որ դրանով գերեցիր եւ միանշանակ անցար հաջորդ փուլ։ Ես անցել եմ։ Շնորհավորում եմ, չգիտեմ, էմոցիաներն ինձ հիմա ասել հում-հում ուտում են, չգիտեմ ինչ ասել, շոկի մեջ եմ։ Ժողովուրդ, սկսվել է, շեղվեց։ Երազներ օմլալիս, ծովարցուն տալին։ Անդրիկ ամատա այնի մին պերները։ Туда же жизнь спешит, жизнь спешит. Knock, knock, knocking on Kevin's door. Yeah, yeah, yeah. Ne peut-être un adieu. Ինչ ժեքի աշխատողը, ձեզ ամոր չի մուծը։ Չեմ ուզում այլևս այսպես, այսպես։ And I... We only say goodbye, we won't. I've got a heart inside. Ես օրիգինալ ոչ է, բայց ես օրիգինալ մարտարվեստի ոչ է։ Քարդ քարի դեմ սարեն,
Ինչ արիել։ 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 Նույնատիպ օրեր գիտարի միլար նվագում է միշտ թաղման մեղեդի։ Տա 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 տա։ Շուբ լիգախսեն եք սիմ գիտրեն։ Մենք անհատականության ճգնաժամ ենք ապրում։ Մեղեդի արդյոք նատյոք ընդան, իդի դնդան։ Չուրծ պատմարոս լատվա, կրոշկի օզերա։ Դես ոնց ես սղոցով եք էլ ես, երկար։ Even angels have and wicked schemes։ Եթե ես չեմ հասկացել երկից, ուրեմն մի բան նենց չի գնացել։ Սիրում եմ քեզ նորից ու նորից։ Այ միշտո վրոս նելում, նա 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 նա։ And life is like a song։ Ապրիս, այսիքր միս անգամ երկեցիք։ Մի ասնության շուշ բարբրեք նականեց։ Գարիկ։ Ես լով եմ ես կանից։ You can try to resist, try to hide for my kiss։ Երկել է երկում ես։ I have no doubt that I could love you։ Ձայն ունես, անգամ սիրուն ես երկում, բայց պատկաճի վայով երկում։ Ոչ։ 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 Բայց ինչու ոչ։ Ես ձեզանից լավ եմ երկում։ Սերգեյ Յովսեփյան, քաղաք Երևան, 11-րդ դասարան, սիրում է երաժշտություն, կինոներ, Ռիանային է սիրում, Բրիտնի Սպիրս, Գագային, Լեյդի։ Սերգեյ, դե մյատ սրտանց մի բան երկիր։ Ինչ ես երկում, Սերգեյ։ She left no time to regret, kept her lips wet with his same old safe bed. Me and my head high and my tears dry, get on without my girl. And I tread a troubled track, my odds are stacked, I go back to black. We only said goodbye with words, I died 100 times. You go back to her and I go back to, I go back to us. Շարժվի, հա հետո։ I love you much, it's not enough, you love blow and I love puff. And life is like a pipe, and I'm a tiny penny rolling up the walls inside. We only said goodbye with words, I died 100 times. Այո։ Շնորհակալություն։ Բանը։ Հսկական է։ Ինչ բանը։ Ինչ բանը, էլի։ Բանը։ Ահա, Սերգեյ ջան, սիրում ես այս երգը ոնց որ։ Այս երգով որ ասեմ, այտենց ցնցեցիր։ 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 Ինչ եք դու մեզ երախոց։ Ցնցեցիր։ Չէ, արի, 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 քեզ չտանջենք։ Իմ համար ուղղակի հետաքրքիր ինչքան երկար կարող ես այն երգել։ Ես այդ էի ուզում ուղղակի տեսնել, որովհետև դիստանցիա էլ ասում։ Որսից դես ոնց է սղոցով եկել ես։ Երկար։ Ու Լելայի ձախ ոտը արդեն։ Այսպես ես դրել ես, ուսեց որ ղր։ Շատ դանդաղ է, որսից ղր։ Ղր։ Հագստացի Զեյնապ։ Մի բան էլ էլի, իսկական ես դու գիտես, որ ինչ ֆարմացի, բայց ասես։ Արդեն մոռացի մրցույթը, տես, մրցույթը մեջ ես ներ դու։ Մաքսիմ մոռում ես, որպեսզի գիժական բան ես լան գնաց։ I wanna hold them like they do in Texas, please. Fold them, let them hit me, raise it, baby, stay with me. Russian roulette is not the same without a gun. And baby, when it's love, it is not a fair reason fun. Whoa, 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 whoa. I'll give him heart to show him what I've got. Whoa, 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 whoa. I'll get him heart to show him what I've got. Gary, my, know he can read my poker face. She's got me.
like nobody. Gary Mai, Gary Mai, no, he can read my poker face. She's got me like nobody. Poker face. Շնորհակալ եմ քեզ, Ապրես, Սերգեյ. Շնորհակալ եմ, բրավո, poker face-ս ինձ. Սերգեյ ջան, բնականաբար մրցույթի հետ ոչ մի կապ չունեցող պերսոնաժ ես դու, բայց ամենակարևորը որ պերսոնաժ ես, դա անհատականություն, ինդիվիդուալություն ունեցողները քիչ են, իսկ դու ունես։ Պարզ է, մրցութային չէ, մեր սուպերստարյան, չէ՞, բայց ինչ էլ ասենք, այո, չեր սխրում, դուրս ես գնում, նստում ես էլի տարելքեր ու թռնում ես։ Կտեղի բնակիչներին բոլորին սպանել ես եկել ես։ Եկեք ասենք սենց ուրախ դեմքով։ Արի ես ոչ էրը մեր ասենք ու շատ շնորհակալություն հայտնենք մեր տրամադրության, մարդկանց տրամադրության քո ամենակարևորը։ Սերգեյ, չերք ես է շրջանում, չլսես ինչ են ասում։ Երկու տարի լրի։ Ja? Gidem, 16-ը դրա համար։ Այ ապրի։ Դեպի երկի։ Դե երկես։ Ոչ։ Ոչ։ Սիրելով քեզ ոչ։ Բայց ինչու ոչ։ Դա շնորհակալություն, Սերգեյ ջան։ Շնորհակալություն։ Ապրես։ Спасибо тебе։ Birds flying high. You know how I feel. Պարուհի Սարդարյան, ընկերների համար պարզապես պաշ։ Ծանոթանանք։ Ծնվել է Գեղարքունիքի մարզի Սարուխան գյուղում։ 15 տարեկանում ձայնը մշակելու նպատակով տեղափոխվում է մայրաքաղաք։ Պարուհիը ձայնային տվյալները ժառանգել է մորից։ Մաման ուղեկեսոտ սիրողական ինք իրեն համար երկելա, բայց արյուտես գեներով դա փոխանցվել է ինձ, որից շատ շնորհակալ եմ մամայիցս։ Երաժշտական առաջին քայլերը սկսել է Դորեմի վոկալ ստուդիայից։ Հաջողություններ ունեցել եմ, արդեն եմ ունեցել երգել նաև հայեր խմբի հետ։ Այդ ժամանակ խումբ ենք ձևավորել 6 հոգի տղաներով, ժողովրդական ենք երգում, խմբի մեջ ես էլ կայի, ուրեմն ինչ-իշ պատճառներով խումբը բաժանվեց։ Ավելի ուշ ընդունվում է Կրթության և Գիտության Ակադեմիայի Լազարյանի անվան բաց համալսարանի միջազգային հարաբերություններ և տուրիզմ բաժինը։ Ուսմանը զուգահեռ մեր այս մասնակիցը աշխատում է հագուստի խանութում որպես ոճաբան խորհրդատու։ Անձնական խնդիրների պատճառով պարույրը որոշ ժամանակ դադարում է երգել։ Բայց ի ներքուստ միշտ մի հոգու կանչ կա, որ ես պիտի երգեմ, որ դա իմն է, պիտի շարունակեմ։ Հենց այդ ներքին ձայնն ու երգելու ցանկությունն է, որ նրան արդեն երկրորդ անգամ բերել է հայ սուպերստար։ Հենց առաջի լսումից դուրս մնացի, ժյուրին ասեց, որ չենք ասում ձայն չունես, ուղղակի չհասկացացի, չթողեցին ես անցնեի հաջորդ փուլ, չկոտրվեցի էլ, բայց միշտ հետևում էի սուպերստարի մնացած փուլերին։ Այս 5-րդին որոշեցի, որ նորից փորձեմ։ Լավ ճանապարհ անցնելու համար հաջողությունը ոչ ոքի չէր խանգարի։ Նախապատրաստական փուլերը անցկացրել ենք խանութում, պարապել ենք միասին։ Հուսով եմ լավ կներկայանա, կարժանանա ժյուրիի հավանությանը։ Մաղթում ենք միմիային հաջողություն, մեր ողջ անձնակազմը քեզ հետ է, պաշ։ Օրենք է, որ մարդը ցանկանում է պայքարում է, միշտ հաղթում է, իսկ ինքը պայքարողներից այն մարդկանցից, որ մինչև վերջ պատրաստ է պայքարելու։ Բարուրին ցանկանում ենք հաջողություն։ Դու ես իմ սրտի, դու ես հույսը իմ կյանքի, դու ես ամեն բան ինձ համար, չեմ կարող ապրել առանց քեզ, չեմ կարող քայլել, չեմ կարող ապրել առանց քեզ, ոչինչ չեմ կարող անել առանց քեզ։ Շնորհակալություն, պարույր, ես ինչ երգեր։ Սա Մայքլ Սմիթի երգերից է, You Are, ուղղակի մերա թարմանել են հայրեն։ Այս ուղղակի զուտ իմ տարբերակով եմ երգում, իրականում երգը ուրիշ կա։ Քեզ համար է թարմանած, թե ես երգը կա։ Չէ, երգվում է այս երգը ուղղակի։ Ո՞վ է երգում։ Դե լսել եմ տենց։
Ինչ դու մտած չեմ, գիտես ով է երգում, որ բառերը գիտես, բան։ Լավ, ուրիշ երգ ուզում եք լսել։ Բարի ջան, ավելին ես, հա, ոնց որ մեջդ քան ցույց ես տալիս։ Ինչ որ բան կա, իմը տպավորությունն է, որ դու բարի ջան, եկել ես ուտես քո եթե 50% մեջդ այդ պոտենցիալը կա, այն որ 20-ն էլ տամ իրանց բավարարա, մի քիչ հենց նենցություն եմ զգում, իսկ հենց նենցությունը ինձ ստիպելու է ասել ոչ։ Զորով քեզ խեղտում ես, բարի ջան։ Հանգիստ երկ, ինչ-որ կա անգլերեն մի բան, բարույր։ Birds flying high, you know how I feel. Sun in the sky, you know how I feel. Breeze drifting on by, you know how I feel. It's a new dawn, it's a new day, it's a new life Դուր, մի վախեցի. For me, and I'm feeling good. Հնչուններով դուրս գալիս ա, բայց դու ոնց որ ինքդ իսկապես պահես։ Հա։ Ո՞տեղ զգացվում ա, գույնի մեջ էլ ա զգացվում, ձայնի մեջ էլ ա զգացվում, որ կա մաքուր երգեցողություն, ինչ-որ մի բան խանգարում ա։ Մենք ենք հանգամ, դուրս գանք։ Օրինակ որ լինի, օրինակ դահլիճը լեփլեցուն, ոչ թե լինելու է 4 հոգի, այլ լինելու է, չգիտեմ, 300 հոգի այս դահլիճում, ո՞նց է սանելու։ Սովորաբար որ բեմ են դուրս գալի, սա բեմ է հիմա։ Ավելի ազատ եմ ինձ զգում, հա, գիտեմ էլի բեմը, ուղղակի ոնց որ սահմանափակ։ Ինչի մեջ է կաշկանդվածն, այն որ ասում են երկում ես բեմում ուրիշը, հենց որ գնում ես զայնագրության, ինչ որ բան քեզ փակում, հիմա դու զայնագրության ես ոնց որ եկել։ Ես քեզ ասում եմ, այո, հույս ունենալով, որ հենց նենցությունդ կկորի։ Անդրե։ Ասեմ, որ բավականին իսկապես շատ տեղ ունես աշխատելու քո վրա, հատկապես այդ բարդույթը, որը կարա քեզ ընդհանրապես ոչնչացնի որպես բեմի մարդ։ Ես էլ եմ տալիս այդ շանսը, ասում եմ, այո։ Մեջդ ինչ որ հոգեբան չեմ, բայց ինչ որ թախից կա անհասկանալի, որը քես չի թողնում բացահայտվելու, մի տրվի դրան։ Մարդու մոտ լինում են ինչ որ կյանքում էտապներ, ամեն ճանցողի կա։ Այնպես որ դու լայի համար հետո կտանք, դու կգնաս։ Դու եթե ուզում ես շուտ բանի հասնել, հաստատ այդ հատկապես եթե երկիչ ես, դու արտիստ ես, ամեն ինչ թողնես մի կողմ ու բեմում ոչ մի բան, միայն տրվես քո զգացմունքներին ու այդ զգացմունքներդ փոխանցես։ Ես ուզում եմ տալ քեզ այդ երկրորդ հնարավորությունը տեսնել դա։ Կա թե չէ, այո։ Ես էլ եմ ասում, այո, կհանդիպենք հաջորդ օր։ Շնորհակալություն, ստեսություն։ I feel so good. Ընդմիջում Արևոտից կեսգիշեր տևող լսումներն ու բաղաձայնից մինչև ձայնավոր աշխարհի տարբեր լեզուներով ու տարբեր ժանրերում ներկայացող մասնակիցների կատարումներից ժյուրիի գլխում խառնաշփոթ է, բայց մերժել մայեստրո Պապյանի ստեղծագործական երեկոյին ներկա գտնվելու հրավերը նրանք անկարող էին։ Տարածաշրջանի ամենաբարի մարդու գեներալ կոմպոզիտոր Պապյանի ստեղծագործությունները սիրով ուզում ենք ներկայացնել այն մարդկանց, ովքեր սիրում են այս մարդու, այս փոքրիկ չորացած բիծու մեջ այնքան կյանք կա, որ մենք անդադար նրա բարի աչքերից կարողանում ենք հասկանալ Պապյանի երկաթեստը, մեր տարածաշրջանի լավագույնն է։ Պապյանի ջերմապահարելով ներսում ենք այսօրվա մեր փոքրիկ համերգային ծրագիրը։ Նիկոլա Պապյանի ստեղծագործությունները Papiani. Papiani. Լավ չի, դորերը բաց։ Դա նորմալ է շուտ։ Մի բան հիշաստ։ Կարծեմ հատասիր։ Այո, աշխարհը նա բարի կողմից։ Մենք աշխատել ենք առավոտվա ժամը 11-ից մինչ այս ժամը, այս ժամը։ Papiani. Իրականը մեր մեզ բոլորից ժամերը վերցրել են, որ չիմանանք քանիս նա ու չգնա Las Vegas-ից։ Պատուածքա չենք իմանում երբ ամոթ ենք է։ Ասմար դու սկիզբն է։ Բայց ես աղջիկ եմ, մեջտեղ մտնում։ Հա, մեջտեղ ասմար։ Ես աղջիկ։ Օ՜, ես մոռացել եմ։ Ավետ ասում որ կապույտն է սկիզբը։
Գնացի։ Ներկացում եք Հայաստանի։ Բայ, ստացի է սպիտակն է բաննա։ Եթե սա մա։ Արաբաղ է, Արցախի։ Մեն առաջ Արաբաղ։ Աթվիլիսո։ Սեցի, լավ արի ռացիս։ Նա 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 Ասում ենք վերջ կյանքի։ Շատ վատ որ Ասում ենք վերջ։ Ասում ենք վերջ կյանքի նանգում ենք Մեր երկերով ուրախ ու տակ կապրենք խաղաղ ես Հետ հինա մուզիկալ է Հետ Սրտաբուխ համերգը համարենք ավարտված։ Ժամանակն է, որպեսզի ժյուրիի անդամները վերադառնան իրենց պարտականություններին։ 22-ամյա Տաթևի համար սա բեմեր նվաճելու առաջին ամենակարևոր քայլն է։ Փոքրուց երգում եմ, դեռ 3 տարեկանից, շատ սիրում եմ երգել, չնայած սովորում եմ Ագրարային համալսարանում, Հայաստանի պետական Ագրարային համալսարանում, տնտեսագիտական ֆակուլտետում։ Եվ բայց այնուամենայնիվ երազանք ցեղել եք չի դառնալ։ Կարծում եմ այս նախագիծը կորանդակ է։ Take me for what I am, 'cause I never change all my colors for you. Take my love, I'm never praying for too much. I'm just all that you are and everything that you do. I don't really need to look very much further. I don't wanna have to go. Մի քիչ կարելի է բարձր տոնով ասել։ Բայց իհարկե։ Բայց կարելի է։ Հա, այս թոթը։ Միայն թե իհարկե, բայց։ Քեզ կարող եմ։ I don't really need to look very much further. I don't wanna have to go where you don't follow. I don't hold it back again. And this passion inside, and to run from myself, there's nowhere to hide. You wanna make me collapse? Yeah. I don't wanna hide anymore. Stay in my eyes. Shut up, man. Get to keep my head. Don't run away from me. I have nothing, nothing, nothing. Nothing. If I don't have nothing, nothing. Nothing. I have nothing, nothing, nothing. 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 If I don't have you. Այս ջան, եկեք ստատիկ ջան, մտքիդ մեջ երկում ես։ Դա չեն կարողանում քեզ բացել, որպես ծամատան երկ։ Շնորհակալ եմ դի լավն է։ Մի շարունակ, ուրիշ երկա, որպես բարձրից ու բարձր ձայնից կերտես։ Քեզ որնա թվում, դու քուրիկն ես ավելի լավ կիմանաս, որ երկը ճիշտ կլինի, որ նա երկը։ Չէ։ Ախր ունենք մաշուկետներ, որը մենք ինչ որ փորձել ասենք տանը, ամեն ինչը ստացվել է։ Բայց ո՞ր ես ուզում որ։ Նա ավելի ազդեցիկ էլ է։ Օրինակ այդ նորվա իր երգած երգը, նույնպես ազդեցիկ էր, ասենք որ ինքը երգում էր, բայց
Ասեք տատ, ինչ է։ Մյուս երգը գալեմ, չգիտեմ, երբի ադաջոն փորձեմ։ Չէ։ Ախր ունենք մասնակիցներ ունենք, որոնք որ օրինակ լավ չներկայացնեն։ Ունենք մասնակիցներ, ովքեր ես ուզում որ լավ ներկայացնես։ Այս մի հատ գալը շարունակեմ։ Այս այդ որ դու ասում ես, այդ երգերի մեջ թափա պետք։ Իսկ դա բնությունից սկսված բան է, դա Ձերբերովիչի։ Շարունակեմ, էլ երկրորդը։ Ոնց է քնքուշի մեջ մի բան երկի։ Լնա, շարունակի հետո։ Բայց քայլեմ, է։ Ոնց ուզում։ Քայլի, քայլի։ Իրո կարող ես քայլել։ Կլսվի։ Չի կարելի։ Լա շրջանակի մեջ մեջ։ Ես իմ գլխի միկրոֆոնը։ Շրջանակի մեջ քայլի, լավ։ Յա։ Քայլելով երկեք։ Եթե ազատություն ունա, ուրեմն ազատություն։ Բայց դե ուրեմն այս արդեն ընդհանուր կարող եք քայլել։ Բայց եթե այդ օկնելու եք ես։ Անդրեն յուր միկրոֆոնը տվես ձեզ։ You see through right to the heart of me. You rock down my earth with the strength of your love. I never knew love that I know is. Սիրես ինչա դուր գալու, մաքուր երգում է, այդ բարձր նոտաները պիանոյա երգում։ Այսինքն սպասում ես որ բարձր ձայնով, բայց ինքը պիանո երգում, բայց մաքուր ճիշտ։ Դու նկատում ես որպես քույրիկ։ Դա բարձր երգում ինքը։ Հա։ Ես միշտ զգացել եմ ինքը տանը բարձր երգ։ Ասա Տաթևիկ ջան, ստեղ էլ բարձր երգի։ Էլի գնաք հոտեղը։ I don't really need to look very much further and I don't want to have to go where you don't follow. I won't hold it back again. This passion inside and to run yeah. From myself. There's nowhere to hide. What's it? You wanna hurt him. You wanna make me close. Do not get in my way. You don't make me close. One of my love. Not the last one. Make up. Արդեն կանդվել է ֆորմատի ուզում ես։ Տացուս չէ, իրոք կարող է դու էլ չկարողանաս հիմա ինքդ քեզ բացատրել ինչու կոմոջ ստացվես, որովհետև որ անդադ փորձում էր, դու ինձ թվում է դու գիտես որ դրանից լավ քեզ մոտ ստացվել է, ի՞նչն է պատճառը։ Ես քեզ արժեքավոր խորհուրդ եի տալի, ասել էս մեծ դիապազոնի երկը քոնը չի մի երկի, դու նա շատան ստացվել է, դրանից իմ ազում։ Բայց դա պայմանները հիմա կարող ենք ստեղծել։ Ես սկսեմ լվացվել, դու չաշ սարկի։ Լեյլան թող փոշիները սրբի, բան դու ընթացքում երկի գոնսը տուն ստանա։ Որտեվ Անդրեն ինչ պետք էր արել արդեն։ Տաթևիկ ասա ինչով կարող ենք ես հիմա օգնել։ Հա, օրինակ մենք ունենք մասնակիցներ, որոնք որ ունեն ավելի մեծ, բայց չի կարելի ժուրի ժուրի։ Նրանք ավելի շուստրի էին եւ ընտրել էին փոքր երգեր։ Իսկ դու ունենալով քո չափի մեջ ձայն, դու ընտրեցիր շատպես երգ։ Հա, բացի դրանից ուզում եմ ասել։ Մի մարդ։ Տաթևիկ, թվում է որ նա երգեց լավ, մաքուր։ Միան ինչ որ ժույն պահանջում է, այդ հզորությունն է պահանջում ձայնի։ Դերում ժյուրին հրավիրենք տուն։ Ցավոք պետք է ձեզ ասենք վճարները։ Եկեք սկսենք ավետից, եթե արագ ոչ մի բան չկա արդեն մոգունելու։ Ես ձեզ ասում եմ ոչ։ Շնորհակալություն եմ էմոցիաների համար, շատ բարի լավ աղջիկ եք, բայց ես ասում եմ ոչ։ Ապրեք Տաթևիկ ջան, ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Ոչ։ Շնորհակալություն, ապրես։ Հաջողություն։ Հաջողություն։ Ես ոնց ես գնահատում։ Ես իմ կարծիքը ասեմ, դու բավականին լավ էր երգում, մաքուր էր երգում, չկար մենակ այն հզորությունը, որ իրանք պահանջում էին։ Բայց անգամ վերում եւ այն, բայց չգիտեմ, դա պատճառը։ Առաջին երգի մայ ոչինչն ասեմ, ո՞նե, հա, սկզբում երգելուց իմ պա վերևի մասը, ինչ որ անջո, բայց երկրորդ երգը կարծոմ դու մաքուր լավ երգեցի։ Չարաչին ես գտնում մաքուր երգեցի։ Բայց նորմալ երգեցի ամեն դեպքում, նամանտ առաջին փուլի համար որ շատ լավ էր կարծում եմ։ Ինձ էլ թվում է ոչ չէր, բայց հզորության առումով բարձա տանը բավական հզոր էս երգում։ Դե ավելի լավ տանը։ Ավելի լավ։ Տանը շատ ավելի լավ։ Ասենք ան սխալ էր լինում, էլի մաքուր էր վերևի նոտան լինում, բայց այստեղ էլ ես մի կողը վերև ավելի վերցի եկոտանը փոխեցի վերև ավելի, բայց երկրորդ երգն ու երգեցի կարծում շատ լավ էր։ Հաջորդ մասնակիցը գյումրեցի է,
Armenը rap է կարդում։ Մասնակցել է նաև X-Factor հեռուստաշոուին։ Այսօր նա շարունակում է պայքարել հանուն երազանքի իրականացման։ Նմանատիպ նախագծերում չհանձնվելը օրերից մի օր կտա իր ցանկալի արդյունքը։ Գրեթե մի տարի է, որ զբաղվում եմ երաժշտությամբ, որոշել եմ ուժերս փորձել ռեպի մեջ։ Ռեպի երկեր։ Իհարկե, կարդալու մի քիչ։ Ահա։ Ու ներկայացնելու եմ գրական ինտելեկտուալ ռեփ, նոր ոճ եմ փորձել ստեղծել։ Նոր ոճ եմ փորձել ստեղծել։ Ռեպերը գիտես ամեն ինչ։ Գիտեմ։ Չէ, իմ մոտ չկա, իմ մոտ բացակայումն է ամեն ինչ։ Ողջույն։ Բարև։ Բարև ձեզ։ Արմենն է մեզ մոտ։ Կովալենկո։ Այո։ Ձեր կուրքերն են, Պարուր Սևակ։ Հրաշք։ Լեոնարդո Դավինչի։ Երբ չափես առաջին անգամ լսեցի։ Պարուր Սևակ, Լեոնարդո Դավինչի։ Օ։ Իմիջայլոց հաճելի է տեսնել ավետին ժուրիի կազմում, որովհետև չնայած չգիտեմ ինքը ռեփ լսում է թե չէ, բայց համեն այնտեղս խոսքի արվեստ կկնահատի։ Լենականս է։ Հասկացես արդեն։ Այդտեղ գից կարմեն։ Ասեմ որ քեզ։ Պատկերացրու մենք էլ ենք դասում ինքը ժուրիում։ Պատկերացնում ես։ Ռեփ սիրում եմ։ Համբերե գելի մի անգամ մի լավ բան ասին խառնվեցիք իրար։ Մախանձն է։ Երբեք ռեփ չի լսել։ Երբեք ինքը ռեփ չի լսել։ Առաջին անգամ հիմա բացահայտում եմ հավար այդ ժանրը։ Փորձիր նենց երկել։ Երկը կներկայացնեմ ծերության թեմայով։ Ես դեռ չեմ ծերացել, ձեզ էլ չեմ ուզում ծերացնել իմ երկով։ Ուղղակի թեմա տեղակայեմ ու ռեփ ակարդալու Արմեն։ Կոսիլովը։ Californication երկի պիտի վրա ձեզ եմ ներկայացնում քրական ինտելեկտուալ ռեփ գնացինք։ Տեխնաները նրա կողմից ինչպես են ժյուրի անդամները վերաբերվելու ռեպին։ Մայրը մուտքը կյանքից հավետող առաքյալները ասես չկվացողմից կամուց արմատախիլ դեպի ուր են արդյոք տանում արձակալերդ եզրագիծը անդարձել քնանը նրա փոխելը նկատել է սիրտը թաճախ պատում է ահա իսկ դու հպարտ էր ինչպես կոտրված փոճով երբևէ հեկտարներն վաճած այն բա որը գիտի իր արժեքը որ ոչ թե լիճ է այլ ծով անցորդ է բնի համասերտ է կծորդ համարում ես սուսահատի համ արվում ես խորտ խորտ ու բորտ էր ուղիտ ու ծերությունը թալացված հարկադիր անցած բայց համալի իր արկած յանքի մայրամուտ կամ ավան լուսաբաց գիտաշաբաթ բեմնավոր ես համարում եմ անցած հանցանք համաժեք պարագրաֆին ապտակ անցավ բայց իշվող օխ ականջիտ կա ժամանակը սուղ դամոկլասարի նման հիշեցնում է իրենը բալզակյան տարիքը մնալ երի տասարդ կյանքին սիրահարված ցանկություն չէ լոկալ կենսական կարիք է կնճիրները ճշգրիտ ու ասուտ կարտեզ են սրբության սրբոցը անխուսափ այն տեղի եւ այնիշ կտել եք տեղահաբերլոք որ հիվանդին տհաճ է առողջին էլ անտեղի հավանական ելքով անվանական ժգրքում անվանական կանչով ասես ինչ որ մեկը մեզ սպասում է երկնքում Շնորհակալություն Արմեն Ավետին են հայերեն շնորհակալություն ես ներսում եմ խելում եմ շատ դուրս գալիս են ինչով դու զբաղվում ես կուզեի քեզ չտեսնել հայ սուպերստարում սա երկի մրցույթի ավելի շատ քան խոսքի չգիտեմ վոկալ տվյալներդ որքանով են բավարարելու բայց այն ինչ որ դու անում ես ինձ շատ հոգի առազատ է ու լավ է որ այս տարիքում դու բացարձակ ինտելեկտուալ տար ես քեզնից ներկայացնում շնորհակալություն շնորհակալություն Ես էլ Արմենի տաղանդի հանդեպ ոչ մի բան չունեմ ասելու, ավելի շատ խնդիրը ֆորմատային է, որովհետև երկի մրցույթն է։ Եթե դու անցնես, չգիտեմ, ես պետք է ինչ նոր բան մտածենք այս տեղավորելու երկիչների մեջ, որովհետև ձեզ կշերտի վրա դնելը նույն կշրակարերով ուղղակի անարդար կլինի իրանց հանդեպ առաջինը, որովհետև իրանք երկում են, իսկ դու խոսքերի վրա ես հիմնական։ Գելուշ։ Ինչ շատ հաճելի այն ինտելեկտուալ այսպես ինտելեկտով հարուստ խորքային մարդու հետ շփվել ընդհանրապես հատկապես երիտասարդի հայ երիտասարդի հետ ինչու՞ չէ ես երբեք չէի ուզենալ կորցնել հնարավորությունը եւս մեկ անգամ այդ լսելու վայելելու շփվելու ինչու՞ չէ ասեմ որ նույն կշերքին կարելի է դնել այն առումով որ երբ որ երկիչը երգում է հա շունչի ինչ որ խնդիրներ ա լինում նույնն էլ այս ոճի մեջ ա որ շունչը շատ կարևոր է եւ դու բավականին այսինքն շատ ճիշտ տեղը շատ ճիշտ շնչում էիր որ այդ շունչը այդքան պաուզայի նման չէր զգացվում կարող ենք
բազմաժանր անենք այս անգամ, այսինքն քանի որ Գարիկը հանդիսանում է երաժշտական պրոդյուսերը, ուղղակի պետք է խորհրդակցենք, ես ուզում եմ տեսնել քեզ նախագծում։ Դե եկեք անցնենք ոչուներին տեսնենք, այնպես էլով է ուզում տեսնել։ Ես շատ եմ ուզում քեզ տեսնել նախագծում ու բացի դրանից էլ համագործակցել քեզ հետ ու գրես անդադար, որտեվ ի սկզբանե խոսքներ, Արարիչը չի երկել ու ստեղծվել է այս ամեն ինչ ինքը խոսել է, ու խոսքը պիտի հաղթի, թող ֆորմատը հարմարվի քեզ։ Ես ասում եմ այո։ Դե փշակաված ես գնաց։ Աչից իսկ մերոնված։ Դա կոնկրետ շարունակություն ունի։ Այո։ Այո։ Իհարկե այո։ Շնորհակալ եմ։ Շնորհավոր, Արմեն։ Հաջողություն։ Հանդիպենք մեզ փուլում։ Հաջողություն ձեզ։ Արմեն, հաջորդ փուլի նոր դա ենք խոսում, որ գուցե կարող խնդիր լինի, եթե էլի ռեփ կատարես, ասել եմ արդեն, ճիշտ ասած այդ։ Իսկ եթե մի հատ կներես խորհուրդ տամասին ռեփը, այն նաև ինչ որ երկ հետ համատեղ է։ Ենթադրենք, որոշում է, որ այսօր երկելու են ինչ որ Pink-ի երկերից կամ չգիտեմ ինչ։ Ես կվերցնեմ Pink-ի մինուս ովքեն, դրա վրա կփորձեմ իմ տեքստը։ Շատ խելացի։ Փորձեմ հանդիսատեսին մատուցել նոր կատարում։ Վերջ, որ համ զարմացնես։ Կարծիքով դա ամեն ինչ որ ֆորմատին համապատասխան։ Վերջ, ես համաձայն եմ։ Հասկացար ինքը կոնկրետ աստիճան արդեն կոնկուրենցիայի մեջ մտել խոսքին։ Չի կոնկուրենտ, պրոստ ընկեր չի ասել։ Խոսքը հաղթում։ Զբանս։ Меня зовут Жалавян Арсен. Ага. Я из России, из города Пятигорска, Ставропольский край. Арсена Հայաստանը եկել Ոսման նպատակով։ Սովորում է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ջազ վոկալ բաժնում։ Мой педагог посоветовал мне то, что нужно попробовать себя в проекте Superstar. Педагог посоветовал. Тестовик мне даса хостенը խոր տալիս եւ որոշեցիր եւ եկար։ Да, я решил прийти послушаться, посмотреть, на что я способен, как говорится. Արսեն ջան, դու բնակվում ես Հայաստանում, որովհետեւ սովորում ես, թե որոշել ես հետ գաս Հայաստան ապրես։ Հայրենի հող։ А, Бартер? Ты сейчас живёшь в Армении, потому что учишься? Да. То есть потом вернёшься? Ну, как Бог управит. Как Бог управит. Лавно, хелац, братишка. А ты? Что будем петь, Арсен? Песня это James, I called you with cry. Окей. I heard church bells ring. I heard a choir singing. I've saw my love walk down the aisles on her finger. He plays the real sold him, holding him. He was standing there with my girl. I heard the promise to death. Do us part, heed the world, while there's pain in my heart. Հայերեն ինչ-որ բան կարող ես երգել։ Լավ է։ Հայերեն ինչ-որ բան կարող ես երգել։ Հիմա պետք է ասացվես։ Могу народное исполнить. Да. Очень хорошо. Исполни. Келер, солер, Իմ յարը արևիտակին կելե սոլեր իմ յարը սարի սովոր մեն մենավոր շեկտեղա շոխարեգակ թոխարեգակ եկտեղա։ Լավ, լավ։ Ես երկար խոսում եմ, երբ որ մինուսներ եմ տեսնում, այս դեպքում ես երկար չեմ խոսի, որովհետև մինուսներ միշտ էլ կան, բայց քո դեպքում քիչ են ապրես, ասես մի հատ հավեսով երգեցիր, որ թեթև ես շապշակավներ եկա, էլի։ Այդօքնես, հետո քո ցիպաժն էլ ես կերպարած, ասես խուճուճ, բան ասես
հակտված։ Լավա գրի գորան չի։ Բայց տենց ճաշակով տղա ես տեսքից, խորը տղա ես երկելուց, տաղանդավոր ես նաև երկելուց, մի խոսքով ես մենք, հա, լավավոր հայ ես։ Այո, սպասիվո։ Սպասիվո բալշոյ վամ։ Այո։ Սպասիվո բալշոյ։ Շատ մեծ հաճույքով վերջապես։ Արագացի, այո։ Սպասիվո բալշոյ։ Կրեպկե, այո։ Սպասիվո բալշոյ։ Բլագոդարյու վաս։ Շնորհավորում։ Շնորհավորում եք։ Եվ մաղթում ենք։ Սպասիվո բալշոյ։ Դե ինչ, ժամանակն է, որպեսզի ամփոփենք Երևանյան լսումների 4-րդ օրը։ Սակայն մասնակիցների շատերին դուք կարող եք հանդիպել օրագրերում։ Իսկ այդ ամենը բաց թողնելու դեպքում կամ պարզապես եւս մեկ անգամ դիտելու համար, այցելեք Շանթի պաշտոնական կայքեջը։ Նկատեցիք լավագույններին, ուրեմն հետևեք նրանց հետագա ճակատագրերին, իսկ մենք կհանդիպենք լսումների նոր ընթացքով հաջորդ շաբաթ։ Առայժմ։